Հաղորդման աջակից մեր օջախ.tv։ Բարի հարազատներ ջան, նայեք, եթե հենց հիմի բաժանորդագրվիք ու լայք տնեք, չէ՞, մի անգամից կանցնենք կիքսերին։ Բաժանորդագրվա՞ք, դե ուրեմն անցանք կիքսերին։ Ու առաջին կիքսը ճանտել է Կարեն Հովհաննիսյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, Քարե տակ 4, էպիզոդ 3։ Այդ Նինին էլ փաստորեն գողանում ա այդ բորշոները։ Ստացվում ա, որ Օպել Սոսոյի մեջքի հետևը օրենք են խախտում, հա՞։ Արա! Քո մեջքի հետևը ոչ մեկ չկա։ Տխմար։ Լավ, հələ դու ինձ ասա, կարա՞ս այդ ամեն ինչը գրել։ Հիմի նայեք, թե ինչ պմբուլներդ քամուն պտի տամ։ Բոլորիս ուշադրությունը Սոսոյի ձեռի պմբուլին։ Էս Սոսոն կարղի ջաղայնանա, պմբուլը ձեռից քծե ու ջաբջբագը։ Մեկ էլ կադրը կփոխվի, որ պմբուլն էլի հայտնվել է Սոսոյի ձեռը։ Ան, պաժալուստա, պմբուլը սեղանին է, հոպ, ձեռն է պմբուլը, տուք կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Մեկ էլ կիքսա բոմբուզին է ճամփել է Էդգար Հայրապետյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, Քարե տակ 4, էպիզոդ 2։ Դրա համար Լիլիթ Հովհաննիսյանի փոխարեն ասում եմ Քիթիլ Ղոնամիսյան։ Էշ։ Ուй։ Էշ։ Էշ։ Դու էշը դու ես դե տապում։ Ես ոչ մեկին թույլ չեմ տվել, որ ինձ էշ ասել։ Բա ոնց Վասոն հին ու բաբալը ասեցին։ Բոմբուզինը ո՞րն է։ Էսիկ բոմբի բոմբուզին կիքս է, ժող ջան։ Ուրեմն էս կտորի ընթացքում ռեժիսորը պարբերաբար կմոռանա Կոկոյի ու Դիի կայնած տեղերը ու դուբլները նկարելուց ըսում քանի անգամ տեղերով կփոխվին։ Ան, այստեղ Հիին աջ կողմն է կայնած, Կոկոն ձախ կողմը։ Երկու կարճ կադրից կտեսնենք, որ հիմի էլ Կոկոն է աջ կողմը, իսկ Հիին ձախ։ Հետո կադրն կանցնի, էլի Հիին աջում է, իսկ Կոկոն ձախում։ Ասենք էդ մարդը մոռացավ։ Հəbə դերասաններից հեչ մեկը չհիշեց որտեղ էր կայնած։ Տո կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Մյուս կիքսանդրը ճամփել է Գևորգ Գևորգյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, Քարե տակ 4, էպիզոդ 4։ Կումարա, դա կումարա աղջի։ Այո։ Այս ինչ լավ է անցնում։ Է, Մոսո ջան, ինչից ես խաբար։ Ժող, ճզմվելու կիքս է, նայեք, էս կադրում Կոկոն պարե, տեժած պես քերքեն է, մեկ էլ կադրը կփոխվի ու կտեսնենք, որ տես խելոք, անշարժ, տես մուշ, մուշ քնած է։ Ինչ-որ նորմա շատ տվող է, ինքը չեղներ։ Ու ամենակայֆը գիտեք որն է, որ էս նույն սիտուացիան քանի րոպեից էլի կկրկնվի։ Հələ նայեք։ Տեսաք, էլի Կոկոն այստեղ կոնկրետ պարը հրապարակը կտարակցնի, իսկ մյուս կադրում խելոք, անշարժ էլի իրա համար քնած է։ Դու մի երեք ստես էլի, կտորը ուշադիր եղեք, ուշադիր։ Մյուս այ քեզի հրաշք, կիքսը ճամփել է Նորիկ Կազարյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից։ Պապայի աղջիկները մաս 42։ Մի քիչ նստիր էստեղ, հա, հոգնած կլինես։ Կարելի է։ Ոտքերդ ցավում են, չէ՞։ Ամբողջ օրը ոտքի վրա ես եղել, դե հիմա էլ։ Սիրում եմ գարունը։ Այսօր աշակերտներիցս մեկը ինձ ձնծաղիկ նվիրեց, բայց դպրոցում մոռացա։ Սիրում եմ կիքսեր։ Այսօր բաժանորդներիցս մեկն ինձ կիքս ուղարկեց, և ես հիմա ձեզ ցույց կտամ այն։ Այ քեզի կամակոշալ։ Նայեք, ժող ջան, էս տիկին նոր կառաջարկ է նստել, կտեսնի, որ շալը ուսից ցած է ընկած։ Կադրը կփոխվի ու լավ, տակ, տակ ծածկված է, ուսի վրա է արդեն։ Մեկ էլ չէր էս կադրը, կտեսնի, որ էլի շալը ուսից վար է ընկած։ Չէինք հասցնում, ուշքի գանք, տակ, տակ ծածկված է էլի։ Էլի ուսին է։ Դու, в общем, կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Հաջորդ։ Հաջորդ X-ը ճամփել է Վլադ Փիլոյան, բաժանորդը մեր Facebook-յան էջից, Full House 6, էպիզոդ 7։ Հարգելիներս, եւս մեկ անգամ ներողություն եմ խնդրում թյուրիմացության համար։ Հիմա ձեր սկոչը եւ ատվյորտկան կլինի հավաքի։ Ուղղակի մեր մատուցողու կողմից ոնց որ ապրիլի 1-յան կատակ էր, էլի։ Ուղղակի այսօր ապրիլի 3-ն է։ Ապրիլի 3-ի ու մարտի 17-ի X-երը տեսել ենք, հիմի ատվյորտկի արկածներն ենք նայում։ Այ էս կադրում ֆիքսում ենք ատվյորտկի դիրքը, հայերեն ասած պտուտակի դիրքը, էլի։ Էս պտուտակի պտտեցնող մասը դեպի ձախ կնայե ու ծաղկամանի կողքն է։ Իսկ չէր էս կադրում կտեսնենք, որ պտուտակ ատվյորտկը վիճը քիչ է ծաղկամանի հետևն է անցել։ Բանը էլ պտտող մասը սկսել է աջ նայել։ Դե սա հանգիստ պարկ է, էլի, ինչ ես ընկե էս կողմ էն կողմ կնայես։ Դուք կդորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Էս մյուս X-ն էլ է էլի Վլադ Փիլոյանը ղրկե մեր Facebook-յան էջից, բայց Full House 6, էպիզոդ 6։ Մի րոպե, հա։ Հիմա ենթադրենք բազմոցը հարավ է նայում։ Եվ Օ, Ֆ։ Վերջ, Նարա ջան, այդ ունիտազը տեղափոխեցի ննջարան, հիմա էլ ինչ ուր դնեմ։ Լսի, ես քեզ կարող եմ սպանել։ Դե մի ջղայնացել եք էլի տիկին Տամարային, ինքն որ կջղայնանա X-եր կենե։ Իսի գոտե, Ժող ջան, ուրեմն էս կադրում տիկին Տամարայի չոլկեն երեսին է լծած, իսկ հաջորդ կադրում ակուրատ մի հանգչի հետևն է դասավորած։ Երկուսը մեկում խնդրում եմ, շնորհակալ եմ, կդորեմ ուշադիր եղեք, էլի։ Մեկ էլ X-ը ճամփել է Լիլիթ Սարգսյան, բաժանորդը մեր Facebook-յան էջից, քարե տակ 4, էպիզոդ 2։ Վայ, էս ո՞նց եք բոլորդ փոխվել, ոնց որ մի տարի անցած լինի։ Սիսի ջան, մեկ կադր եմ կանցնի հազար բան կփոխվի, դուք կուզեի տարի անցներ բան չփոխվեր։ Հիմի ես ձեզի կսեմ, դուք մտապահեք։ Էս կադրում ցեղապետը ձեռները կդնի կոնկերին, իսկ Սոսոն փորը բռնած կայնած է։ Իսկ թերթ մյուս կադրում կտեսնենք, որ ցեղապետը ձեռները դրել է դոշին, իսկ Սոսոն էլ ձեռները դրել է քամակին։ Իրապես, տղա մատնում կենեմ տեսեք, Ժող ջան։ Դուք կդորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Սլեդուշի X-ը ճամփել է Հայկ Ավետիսյան, բաժանորդը մեր Facebook-յան էջից, առաջնորդները 374։ Լավ էլի։ Բուժքրոջ հարցը ինչ եղավ։ Չի եկել։ Արդեն վատ ա, որ չի եկել։ Արա էն երեխեն ընդ այ քեզ բան, արա։ Զանգեմ, զանգեմ, տնում խնդրում։ Ի։ Հա, ասա, ինչ կա։ Ներս ետրակեչ։ Ի, ինչ ասա։ Մի կին ա եկել, ասում է երեխու բուժքույրն ա։ Հա, հա, ասա թող գա։ Բարև ձեզ։ Ժող ջոգիկ, հեչ մեկ կադրում իրար չէր կպնի։ Կոռոպոտ X-էլ են էպիզոդին։ Նայ, դարը նայ գա ախրանիկի կոմը ու կսե, հա, ինչ կա։ Հա, ասա, ինչ կա։ Մեկ էլ կադրը կփոխվի որ, ինքը գլուխը կախ ճակատը կքորե, իսկ ախրանիկը նոր կուկա։ Հա, ասա, ինչ կա։ Ներս ետրակեչ։ Ի, ինչ ասա։ Մի կին ա եկել, ասում է երեխու բուժքույրն ա։ Տո որ նոր եկավ, էդ ում կսեր, հա։ Вообще մլը, էս ախրանիկը կսկսե զեկուցել, ընդամենը վայրկյանը մեդո կայնած տեղից կանհետանա։ Դու հաճանոր ռեսկի պռայ վազեիրել է, էլի չէիր հասցնե կադրից դուրս գայ։ Ինչը կորավ։ Նո, հետո կտեսնենք որ էն հետևները կայնած է, բայց այդտեղ հասնելը всё-таки մեզի քիչ եմ հարցական մնաց։ Դուք կդորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Հաջորդ X-ը պատիվկել է Լիանա Սեպոյան, բաժանորդը մեր Facebook-յան էջից, Full House 6, էպիզոդ 4։ Բայց արդեն ուշ կլինի։ Բերոտ ջան։ Ֆելո, այդ շանը ասա, որ հաչում ա ձեն չեմ հանում, այդ չի նշանակում, որ պետք է նաև կծի։ Վիկա, ես Արսենին չեմ արդարացնում, բայց իր ասածների մեջ ճշմարտություն կա։ Այսօր գիշեր Երևանի ակումբներից մեկում կրակոցներ ա եղել։ Ու գիտես ում ցուցամատնախառը այդ կրակոցների մեջ։ Սևակի։ Ֆելո, կարաս ինձ ասես, Արսենը քեզ ու Տաթևին ինչով ա կաշառում, որ Սևակին սևացնեք։ Չես հավատում, հա։ Ես հիմա այդ նյութը քեզ ցույց կտամ։ Է, ես էլ հեսա ձեզի X ցույց կտամ։ Արսենը կագան կուտ է, թուղթը թաբլեգը սեղանին, իա այդ թուղթը վազի տակն է։ Կինոն Լիկայի աչքերը կուզե բացե, պատմություններ կսկսե պատմել Սևակի մասին, մեկ էլ էլի օվշի պլան ցույց կտան, որ էդ պանտիկը կորել է։ Էլ վազի տակը չէ։ Ճիշտ է, ասենք արանքը կադրեր կա, բայց Լիկան ու Ֆելոն կիլոմետր են հեռու են, չէին կրնա իրանք վերցնեն։ Ոչ եմ, այստեղ վազի տակը թուղթ կա, իսկ այստեղ կանհետանա։ Դուք կտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր։ Հե, պուպուշներ ջան, ասեք որ կայֆոտ կիքսեր են։ Կոմենտներում գրեք, թե որը ձեզ դուր եկավ։ Իսկ դու բաժանորդագրվի մեր ալիքին։ Հա, հա, ամեն նայելուց կսես, հետո ու չես էլ բաժանորդագրվի։ Այսօրից էլ լավ բա, շախմե բաժանորդագրվի, հələ բանը մել ավել են զանգուլագդ ծնգծրա։ Որ հենց հաղորդում տնենք դու խաբար եղնիր։ Ու հələ քու կողմից մի հատ մեծ թարկավորական լայք եմ շղկծրա։ Այ ասի նոր եղավ հայերեն, քեֆս բերեց։ Գովազ մովազի հարցերով էլ կրնակ կտը խմբին գրեք, սիրքեն նկարագրությունների բաժնում կա։ Սխմեք միացեք մեզի ու welcome to մեր մեծ ընտանիք։ Դե, էլի ու էլի, բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուռները եկավ, ուրեմն մատները տնգեք վեր։ Հեսօր ըսկանը, հաջողություն։